Սիմոնյան վերջին 1.5 ամսվա ընթացքում բանակում 10-ից ավելի զոհեր գրանցվել արձանագրվեցին։ Քննարկվել է օրինակ այսօր, թե ի վերջո ինչն է պատճառը հանդիսանում, որ խաղաղ պայմաններում, այդպես էս վերջին գոնե 2 շաբաթվա ընթացքում 8 զոհ եղավ, վերջին 1.5 ամսվա ընթացքում 10-ից ավելի զոհեր գրանցվեցին։ Դա պատասխանատուները։ Տեսեք, դա քննարկումով չի լուծվում, դա պետք է կոնկրետ քայլերով լուծվի, եւ ես վստահ եմ, ես չեմ կարող պատասխանել վարչապետի փոխարեն, ես վստահ եմ, որ գործողություններ են լինելու, եւ գիտեք ինչ-տեղ քննարկել, ինչ որ փորձել արդարանալ, ինչ որ փորձել ձեւ, ինչ որ ձևով բան բացատրել, միշտ կարելի է, բայց գործողությունները պետք է լինեն կտրուկ եւ կլինեն կտրուկ բացառելու նման դեպքերը, որովհետև այո, աշխարի բոլոր երկրներում նման դեպքեր լինում են, խաղաղ պայմաններում բազմաթիվ նման դեպքեր են լինում, դրա պատճառները տարբեր են, բայց մենք դրա իրավունքը չունենք, մենք պետք է բաց առենք դա հրամանատարական կազմի հետ աշխատանքով, նաև պետք է արվի, չեմ բացառում, որ եթե նման որոշում կայացվի ինչ-որ մարդկանց փոփոխության պարագայում, ամեն ինչ պետք է արվի, որ ուղղակի բաց արվի, խոսակցություն չլինի դրա մասին այլևս։ Ինչ է նշանակում ամեն հնարավորը անել, այսինքն որոնք են այդ կանխող գործողությունները վերջին օրերի այս հա բանակում մահերի թիվը հաշվի առնելով, շատ բարդ հարց եք տալի, որին ճշգրիտ պատասխան ես չեմ կարող տալ չլինելով մասնագետ։ Ես կարող եմ ասել, որ նախ եւ առաջ յուրաքանչյուր դեպք դա առանձին դեպք է, ամեն դեպք ունի իր պատճառները, եւ այդ պատճառները հաճախ մեկը չեն լինում, հա, լինում է առողջական խնդիրների պատճառով, որ այդ մարդը ընդհանրապես պետք է բանակ չթար կամ ինչ-որ խնդիրներ է ունենում, լինում են ոչ կանոնադրական հարաբերությունների պատճառով, որը խոսել ենք դրա մասին, ասել ենք այդ քրեական ենթամշակույթի մեջ, նաեւ ինչ-որ չափ մեր վերաբերմունքի մեջ տարբեր բաների պատճառով կարող լինի, հա, ամեն դեպքը սուբյեկտիվ է, բայց հրամանատարական կազմը, հասարակությունը նաև, դրանով պետք է զբաղվի, մենք պետք է իմանանք, որ մեր զինվորները պետք է իրենց զգան ապահով, պետք է զգան իրենց, ինչպես իրենց երկրում, ինչպես ամենաապահով մարդը պետք է զգա, ու դրա պատճառները հիմա ոչ որևիցե մեկը ձեզ չի կարող ասել, որովհետև ամեն մահ, ցավով եմ ասում, ամեն մահ ունի իր պատճառը եւ իր խնդիրները։ Այսինքն պարոն Սիմոնյան, անցում քննարկում այսօր եղել է այդ մասին, քանի որ խորհրդակցություն էր վարչապետի մոտ մինչև այստեղ գնալը։ Ստեղ ես ասացի, որ ստեղ եղել է հարց ու պատասխան, եւ ինչ մնացածի հետ կապված ես զերծ կմնամ պատասխանը։ Շնորհակալություն։ Զոհերի հետ կապված այսպիսի կարծիքներ կան, ասում են դավադրության տեսությունը հայաստանցի Ղարաբաղցի տարանջատումն են առաջ քաշում, ասում են, որ Ղարաբաղում դիտավոր են հայ զինվորներին սպանում ներքաղաքական հարցեր լուծելու համար։ Բացառում եմ նման բան, բացառում եմ, որովհետև չկա հայաստանցի, ես Ղարաբաղցի եմ, այնքանով որքանով որ ես Երևանցի եմ, եւ Լոռեցի եմ, այնքանով որ Երևանցի եմ, չկա տենց բան եւ չի կարող լինել, եւ խնդրում եմ ձեզ նույնպես նման խոսակցություններին տեղիք չտալ եւ նման խոսակցությունների հետ կապված մեկնաբանություններից մաքսիմալ զերծ մնալ, որովհետև երեխաները մերն են, իրանք բոլոր իմ եղբայրներն են, իմ երեխաներն են, ոնց որ մեր բոլորը, չկա տենց բան, չի կարելի դա մասին խոսել, շնորհակալություն։